Ողջույն, ես Քրիստինեն եմ, սովորում եմ Բրյուսելի պետական համալսարանի թարգմանչություն և միջմշակութային հաղորդակցություն ֆակուլտետի 4-րդ կուրսում։ Ներկա պահին ընդհանրացում եմ երիտասարդ եվրոպական դեսպաններ ցանցին և EU400 շրջանավարտներ ցանցին։ Ինչպես նաև ընդհանրացում եմ Միշել այլ հասարակական կազմակերպությունների, որոնց մասին կխոսեմ մի փոքր ավելի ուշ։ Որտեղից սկսվեցին իմ հաջող անհաջողությունները։ Երբ դեռ 12-րդ դասանում էի սովորում, հաճախ էի մասնակցում անգլերեն լեզվի հետ կապ ունեցող մրցույթների։ Երբ լսեցի Flex ծրագրի մասին, որը անցնելու դեպքում հնարավորություն ես ունենում 1 տարի սովորել ԱՄՆ-ի որևէ դպրոցում, միանգամից ցանկություն առաջացավ մասնակցելու։ Ծրագիրը բաղկացած էր մի քանի փուլերից, ես անցա բոլոր փուլերը, մնացել էր վերջնական պատասխանի փուլը։ Ինչքան պատասխանի օրը մոտենում էր, այնքան լարվածությունը մեծանում էր։ Եվ ի վերջո եկավ այդ որոշիչ օրը։ Նամակ ստացա, որ կրկին փորձեմ մյուս տարի։ Բայց ինչպես, չէ՞ որ ես 12-րդ դասանում էի և ծրագրի գլխավոր պահանջներից էր դիմելու ընթացքում սովորել դպրոցում, իսկ մյուս տարի արդեն ավարտած կլինեի։ Հիշում եմ, այդ ժամանակ էմոցիաներս խառնվել էին իրար, հիասթափություն էի ապրում, որովհետև արտերկրում սովորելու ցանկությունը մեծ էր, ինչևէ կարողացա հաղթահարել իմ այսպես կոչված պարտությունը, արդյունքում հասկացա, որ եթե ինչ-որ բան այնպես չի լինում, ինչպես դու ակնկալում ես, ուրեմն դա ունի իր պատճառները, և դա դեռ սկիզբն է։ Պարտությունս ինձ ուշ տվեց և ավելի մեծ եռանդով պարապեցի ընդունվեցի համալսարան։ Իհարկե, համալսարանից ավելի մեծ ակնկալիքներ ունեի, բայց կարային ինչ կար։ Արդեն առաջին կուրսից տարբեր կամավորական աշխատանքների էի մասնակցում, երբեմն չգիտակցելով, թե որն է իրական կամավորությունը և որը ոչ։ Անդամակցում էի ուսանողական խորհրդին, մասնակցում էի տարբեր տեղական դասընթացների, ծրագրերի և այլ միջոցառումների։ Հետո ինձ համար բացահայտեցի մի նոր, ավելի հետաքրքիր ու փոքր աշխարհ, որտեղ ես կարող էի ինքնակրթվել և զարգանալ։ Խոսքը ոչ ֆորմալ կրթության մասին է։ 2018-ից անդամակցում էի ԱԵԺ Երևան Եվրոպական ուսանողական ֆորումին, որտեղ փորձում էի լինել մաքսիմալ ակտիվ, ինտեգրվել, նոր ընկերներ ձեռք բերել։ Որոշ ժամանակ անց ինձ հաջողվեց Erasmus Plus փոխանակման ծրագրի շրջանակներում մասնակցել Product Development and Marketing Strategies for Social Enterprises վերնագրով կարճաժամկետ դասընթացին Վրաստանում։ Արդեն չեմ հիշում, ինչ կամավորական աշխատանքների, ինչ դասընթացների կամ ինչ ծրագրերի էի մասնակցում, որովհետև դրանք այդ ընթացքում այնքան շատ ու տարբեր էին, որ ինձ մնում էր միայն մասնակցել և սովորել, կամ էլ դրանցից այնքան, ինչքան հնարավոր է։ Ես ունեի ժամանակ, ինչը ի նպաստ իմ ինքնակրթմանը չօգտագործելը կլիներ հանցագործություն։ Միաժամանակ մասնակցեցի ինձ համար մի քանի ավելի լուրջ և կարևոր ծրագրերի, որոնց ընթացքում ունեցա հնարավորություն լինել տարբեր թիմերում, գրել, իրագործել, կազմակերպել տարբեր ծրագրեր ամենատարբեր թեմաներով, համայնքային, ուսանողական խնդիրների բարձրաձայնման վերաբերյալ, խաղասիրական թեմաներով և այլ ծրագրեր։ Քանի որ իմ ծրագրերի մեծ մասը այդ ժամանակ կապված էր APY-ի Հայ առաջադեմ երիտասարդություն հասարակական կազմակերպության հետ, 2019-ից արդեն անդամակցում էի APY-ին, և նշեմ, APY-ի շնորհիվ մասնակցեցի փոփոխությունների ալիք ուսանողական ակտիվիզմի խթանումը Հայաստանի Հանրապետության մարզերում ծրագրին, որի ընթացքում դասընթացների, մարդկային ռեսուրսի և ձեռքբերված փորձի շնորհիվ կարողացա իրագործել մի շարք ծրագրեր։ Այս ամենի մեջ արդեն որոշ ժամանակ լինելուց հետո հասկացա, որ կարելի է դիմել Erasmus երկարաժամկետ ծրագրի և ուսումը շարունակել արտերկրում։ Համալսարանի կարիերայի կենտրոնում տեսա հայտարարություն Իսպանիայի Վալադոլիդ համալսարանում կես կիսամյակ ուսումնառության վերաբերյալ։ Չեմ անցել։ Այս ամենի մեջ արդեն որոշ ժամանակ լինելուց հետո հասկացա, որ կարելի է դիմել Erasmus Plus երկարաժամկետ ծրագրին և ուսումը շարունակել արտերկրում։ Համալսարանի կարիերայի կենտրոնում տեսա հայտարարություն Իսպանիայի Վալադոլիդ համալսարանում կես կիսամյակ ուսումնառության վերաբերյալ։ Հավաքեցին բոլոր փաստաթղթերը, ներբեռնեցի դրանք և մնացել էր միայն մոտիվացիոն նամակը, որը տանը համակարգչից մեջ էր։ Ես տեսակով չափազանց ճշտապահ մարդ եմ, չեմ սիրում սպասեցնել և ինքս չեմ սիրում սպասել։ Բայց չգիտես ինչու, հենց այդ օրը ինձ մոտ շփոթություն է լինում և ես վերբեռնելու ժամերը խառնում եմ։ Եվ գուշակեք, թե ինչ է տեղի ունենում, բացում եմ համակարգիչս, որպեսզի վերբեռնեմ վերջին մոտիվացիոն նամակը և տեսնում, որ այն արդեն փակ է, հայտեր այլևս չէին ընդունվում։ Պետք է խոստովանեմ, որ հին վերքերը դեռ չէին անցել և ես սկսեցի մտածել, որ ես անհաջողակի մեկն եմ, որ ոչինչ ինձ մոտ չի ստացվում։ Բայց այն համարձակ և ակտիվ Քրիստինեն ինձ համոզեց հակառակը, որ ամեն բան դեռ առջևում է։
Մի քանի օր հետո զանգ ստացա, որ անցել եմ Ֆրանսիայի Ստրասբուրգ քաղաքում տեղի ունեցող Erasmus Plus փոխանակման ծրագրին, Circular Economy and the Employability of Disadvantaged Youth վերնագրով, կարճաժամկետ դասընթացին։ Այդ պահին դա ամենաֆանտաստիկ բանն էր, որ կարող էր ինձ հետ պատահել։ Այսպես սկսվեցին իմ ճամփորդությունները տարբեր ծրագրերի շրջանակներում, հաստրի լինել Եվրոպայի և Կովկասի մի շարք երկրներում և քաղաքներում, մասնակցել տարբեր դասընթացների, կոնֆերանսների, ֆորումների և այլ շատ միջոցառումների։ Չնայած 2020 թվականը, այսպես ասած, դադարի տարի էր մանավանդ հասարակական ակտիվությանս համար, քանի որ ես բնավորությամբ գերակտիվ եմ, ինձ համար տանը մնալը և ոչինչ չանելը պարզապես մեծ հետընթացք կլիներ, ուստի ինքս ինձ մոտիվացնելով առցանց հարթակում մասնակցեցի տարբեր դասընթացների, մասնավորապես ուսումնասիրեցի SMM-ը։ Դե ինչպես սկզբում նշեցի, հիմա երկու եվրոպական ցանցերի մեջ եմ, որոնցից Euphorius շրջանավարտներ ցանցի հիմնական նպատակն է ամրապնդել արևելյան գործընկերության երկրներից սահմանափակ հնարավորություններով երիտասարդների ներգրավումը Եվրամիության, ինչպես նաև այլ ծրագրերի կողմից ընձեռնվող հնարավորություններում, որի շրջանակներում էլ իմ թիմակցի հետ իրականացնում ենք ծրագիր Օշական համայնքում, և որտեղ էլ ծանոթացա միավորող կամուրջ հասարակական կազմակերպության, որտեղ էլ զբաղվում եմ միջազգային համագործակցությունների հաստատմամբ, գտնում նոր գործընկերներ։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ բոլոր այն թվացյալ անհաջողությունները, որ դուք ունենաք ձեր կյանքում, միայն ավելի մեծ ու կարևոր հաջողություններին ընդառաջ փոքրիկ քայլեր են։ Եվ ամենակարևորը, որ կցանկանայի նշել, դա ցանկության առկայությունն է ձեր սրտում, հոգում և թոքերում, որովհետև միայն ուժեղ ցանկության դեպքում դուք կարող եք հասնել այն ամենին, ինչ ուղղակի ձեզ է պատկանում, միայն թե դրա մասին դեռ չգիտեք, քանի որ չկա մի բան, որ մարդ չկարողանա անել։ Աշխատասիրություն, մոտիվացիա, ձգտում, այս ամենը միաժամանակ ունենալը հիանալի է, բայց այս ամենը ոչինչ է ցանկության դեմ։ Ահա սա է ինձ ստիպել լինել այնպիսին, ինչպիսին հիմա ես կամ, և ունենալ ձգտում հասնել ավելիին։ Եվ միշտ պետք է հիշել, որ ցանկությունները հենց այնպես չեն տրվում, եթե դուք չունեք այն ուժը, որի շնորհիվ կիրականացնեք դրանք։